Yerevan 2025 թվական տեղի ունենում ֆիլմի շնորհանդես, որ պատմում է 1 տարի առաջ Երևանում կատարվածի մասին, Մարտամ Սինջեր հեղեղներ, Ադմիրալ Ավինյանը քաղաքապետարանի նավը հաջողությամբ դուրս բերեց Ավանի կամրջի տակի չրհերերի ալեկոծ փոթորիկների արանքից, բայց ահա ապրիլյան ջրհեղերի ժամանակ Հարգավանդի հանգույցի կամուրջի տակ Հովիկ Ավազարյան Սուզանավը անկում ապրեց և Մորզեի Այբուբենով լսվում էր անձնակազմի աղեկտուր ճիչ հոգնության մասին և վերծանողները քաղաքապետանում ստանում են ընդամենը մի կոտ, ապեզե, այսինքն նավապետը ծովակալը զբաղված էր ապեզեներ ստորագրելով դրա համար, Հովիկ Ավազարյան նավը, Սուզանավը անկում ապրեց։ Ֆիլմի ռեժիսորն է Օսկարակիր Պեդրո Ալմադովարը, պրոդյուսերը Պեդրո Զարոյանը։ Թատրոն չենք եկել, թեմայի շուրջ։ Ուրեմն, սիրելի երևանցիներ, մենք ինչ ենք տեսնում, Երևանի գործող իշխանությունը ուղղակի հավես չունի ավականու նիստ անցկացնի, ասվում է 3-4 օր կտևի, Երևանը ավականու բանու գործի անուն ինչ է, թե դա մեծամասնություն հենց կցել-կցմցելով սարքել եք, այդ դուք հավաքվեք այդ որոշումները կայացրեք, գնացեք, էլ գոչել մեր ելույթներից ինչ-որ հենց նյարդային զգայուն արձագանքներ տվեք, էլ իմաստը ո՞ն է այս հավաքների։ Սիրելի ժողովուրդ, ԿՊԿ-ն Երևանում չունի լեգիտիմ իշխանություն, նույն պատկերն է նաև համապետական մասշտաբով։ Նիկոլ Փաշինյանը 25-ի խարտայթ խորհրդարանական ընտրություններին մասնակցել է մի ծրագրով, բայց իրականացրել ամբողջությամբ դրան հակասող քաղաքականություն։ Պարզապես Փաշինյանը խախտել է ընտրողներ և հետևաբար լեգիտիմ չէ։ Փաշինյանը խոստանում էր Արցախի ինքնորոշման իրավունքի պաշտպանություն, նախկին լրիվ պահանջների դեօկուպացիա։ Համարում էր, որ Արցախահայությունը չի կարող ապրել Ադրբեջանի ենթակայության ներքո։ Հայտարարում էր, որ Հայաստանը հանդիսանալու է Արցախի անվտանգության երաշխավորը, խոսում էր խաղաղության դարաշրջանից ու ենթվում պաշտպանել Հայաստանի տարածքային ամբողջականությունը։ Իրականում ունեցանք ճիշտ հակառակը, 22-ի հոկտեմբերի 6-ին Պրահայում Փաշինյան Արցախը ճանաչեց Ադրբեջանի մաս, դրա հնարավորություն տալով Ալիևին բլոկադա ենթարկել Արցախը նախորդ տարվա սեպտեմբերին ամբողջությամբ հայաթափել այն, իրականացնելով էթնիկ զտում։ Փաշինյանի խոստացած խաղաղության դարաշրջանից միայն կեղծ խոստումներ են մնացել։ Հայաստանը շուրջ 200 քառակուսի կիլոմետրից ավել տարածքներ է կորցրել ու նա հիմա նոր վիճումներ է, ուրա խոսում է նոր վիճումներից, դիտարկում այդ ու Տաուշի մարզը, հիմա էլ արդեն ցեղասպանության զոհերի անունները հիշատակելով, իբրև թե դա են գնում կասկածի տակ։ Տշնամին Հայաստան դիտարկում է որպես արևմտյան Ադրբեջան, ու այս պայմաններում Փաշինյանը մեր բանակ տամրապնդելու, մեր բնական դաշնակիցների հետ հարաբերությունները խորացնելու փոխարեն, մեր երկիրը դարձել է աշխարհաքաղաքական բախումների տատերաբեմ, առաջնորդվելով բացառապես անձնական կուսակցական շահով, որոնք հակասությունի մեջ են մեր երկրի շահերի հետ։ Սիրելի երևանցիներ, այս պահին մենք բոլորս պետք է արձանագրենք, որ Երևանի ավականին գործող ադմինիստրացիայի ջանքերով դառնում է անգործունյա, ոչ թափանցիկ, երևանցուն հաշվետվություն չներկայացնող մի կառույց, չզեկուցվողի անվանտակ բերվում են տարբեր շահեր սպասարկող ավականու որոշման նախագծեր, որոնք միտված են այս կամ այն անհատի մասնավոր բիզնես շահերի սպասարկմանը։ Մայր Հայաստանը սկզբունքորեն դեմ է եղել, շարունակելու է դեմ լինել չզեկուցվող հարցերի և կարող եմ նաև հայտարարել, որ սա ամբողջությամբ նմանակում է կառավարության գործելավոճը։